Մարտի 25-ին ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանը Լոռու մարզում աշխատանքային հանդիպումներ ունեցավ ոստիկանության մարզային վարչությունում ու մարզպետարանում։ Մարզային վարչությունում անցկացրած խորհրդակցության ընթացքում Վլադիմիր Գասպարյանն անդրադարձավ բարեփոխումների ընթացքին, ստորաբաժանումներին առաջադրված խնդիրներին, համակարգի լավագույն ավանդույթներին նոր մոտեցումները համադրելու և ժամանակակից ոստիկանություն ձևավորելու անհրաժեշտությանը։ Հավաստելով, որ ժամանակի ընթացքում ոստիկանությունում տեղ գտած արատավոր երևույթների, մասնավորապես հանցագործությունները հաշվառումից թաքցնելու և բռնությամբ ցուցմունք կորզելու դեմ պայքարը հետևողական ու անշրջելի է, ոստիկանության պետը նշեց. Երեք վարդենիսում մենք կալանք ենք ունեցել սպայի ծեցելու համար, այն էլ ծեցելու են պարագայում, երբ հանցագործություն ակնհայտ է և բացահայտված է, երբ կան կատարողները, երբ բացահայտված է, կան տասնյակ վկաներ, թվում էր թե, սակայն երևում է մարդկանց մեջ դեռ կան մեր շարքերում մարդիկ, որոնց մեջ տեսակը այնպիսին է, որ անպայման ուզում է իշխանություն ցույց տա, անպայման նվաստացնի, չի կարելի այդպես անել, դա ատելություն է բերում մեր նկատմամբ։ Ճնշող մեծամասնությունը հասկացել է մարտավարությունը, սկզբունքները և ձևափոխվել ու վերափոխվելը, այնուամենայնիվ այդ ճնշող մեծամասնության կողքին կան երևույթներ, որոնք իրենց դիտում են ժամանակի մեջ կամ էլ մտածում են ակցիայա ժամանակավոր, կանցնի ևս ինչ-որ ժամանակահատված և ոստիկանության քաղաքականությունը այս առումով կփոխվի։ Ոչ, սիրելիներս, ոստիկանության քաղաքականությունը չի փոխվելու, փոխվելու ենք մենք։ Եվ այն փոխվածներն էլ, որ իրենց կողքին թաքցնող ու ծեծողին տեսնում են և հանդուրժում են իրենց շարքերում, նրանք շատ ավելի վատն են, որովհետև գիտակցելով, վերափոխվելով ու ձևափոխվելով, նոր որակի գալով, այն ամենայնիվ անտարբերության որակը թողում են իրենց մեջ և անտարբեր են իրենց գործընկերոջ նկատմամբ, իսկ ոստիկան ուղղակի չի կարող անտարբեր լինել։ Վերլուծելով օպերատիվ ծառայությունների և հասարակությանը ծառայություն մատուցող ստորաբաժանումների աշխատանքի առանձնահատկությունները, ոստիկանության պետը կարևորեց պրոֆեսիոնալ ու ազնիվ ծառայության հանրային վստահության արժանանալու առաքելությունը, ինչը ոչ միայն ոստիկանության ղեկավարության, այլև հասարակության պահանջն է։ Մեր հասարակությունը մեր քաղաքացին փորձարկումների համար չի, մեր քաղաքացին նրա համար է, որ մենք ծառայենք, որ նա իրեն ապահով զգա կանխատեսելի պետությունում, կարգապահ պետությունում, ոստիկանը որտեղ պետք է լինի լավագույն օրինակը։ Ոստիկանության պետը շեշտեց ստորաբաժանումների համագործակցված աշխատանքի, յուրաքանչյուր ծառայողի անձնական պատասխանատվության, երիտասարդ կադրերի հետ տարվող աշխատանքի կարևորությունն ու կրկին ընդգծեց գործնական պարապմունքների նշանակությունը անձնակազմի պրոֆեսիոնալ որակների բարձրացման համար։ Անընդհատապես սովորել, անընդհատ փոխվում է մեր հասարակությունը, անընդհատ փոխվում են անցագործության ձևերն ու տեսակները, շատ ժամանակ ավելի առաջ են գնում, քան մենք, որտե մենք ինչ-որ սովորույթներ ենք դեռ պահպանում, ազատվեք այդ սովորույթներից և ստեղծագործ աշխատանք արեք, դրա գրավականը մասնագիտական պարապմունքներն են, ամեն շաբաթ, անընդհատ, նույն բանը, մինչև վերջին շարքային, հասկացնել, կերտել նոր ոստիկանի կերպարը։ Խորհրդակցության ավարտին Վլադիմիր Գասպարյանն անդրադարձավ ոստիկանության Լոռու մարզային վարչության ու ենթակա ստորաբաժանումների ծառայողների աշխատանքային ու սոցիալական պայմանների բարելավման խնդիրներին, կոնկրետ ցուցումներ տվեց ստորաբաժանումների ղեկավարներին և հույս հայտնեց, որ նոր ոստիկանության կերտումն այլևս յուրաքանչյուր ոստիկանի պրոֆեսիոնալ արժանապատվության խնդիրն է։ Գիտեմ, որ ճշմարիտ է մեր ճանապարհը, ու գիտեմ, որ ունեմ գաղափարակիցներ, ու գիտեմ, որ ճնշող մեծամասնությունը ինքը ուզում է, որ ոստիկանությունը ոստիկանություն լինի բառից բուն իմաստով, որ լինի անժխտելի հեղինակություն հասարակության մեջ։
Խորհրդակցությունից հետո Վլադիմիր Գասպարյանը Լոռու մարզպետարանում հանդիպում ունեցավ համայնքների ղեկավարների հետ և ներկայացրեց հասարակության հետ համատեղ աշխատանքի մարտավարությունը։ Ժամանակն է եկել, որպեսզի մենք դեպի մարզեր գանք և մեր շփման մակերեսը բարձրացնենք այն աստիճանին, որպեսզի մենք կարողանանք 14 թվի ավարտին բարեփոխումների առաջին փուլը համարենք ավարտված և արդեն համահունչ զարգացած ոստիկանությանը մտցնենք երկրորդ փուլ բարեփոխումների, որպեսզի հավասարաչափ զարգանա և ոստիկանությունը և հավասարաչափ ընկալելի ու հասկանալի լինի և գյուղացու և քաղաքացու համար ոստիկանության գործնայությունը։ Ինչ որ պրոցես կա զարգացման, երբ գալիս հասնում է ինչ որ մի աստիճանի, այդ զարգացում չի կարող ապրել։ Զարգացում կարող է ապրել դրանից հետո միայն այն պարագայում, երբ հասարակությունը, երբ ակտիվ քաղաքացին, երբ պետական, հասարակական և այլն բոլոր կազմակերպությունները աջակցում ու օգնում են ոստիկանությանը, որ ինքը որակական փոփոխության գա։ Եվ այստեղ մենք ձեր օգնության կարիքն ունենք, որովհետև ձեր համար մենք ավելի նկատել ենք, դուք հայացք եք դրսից դեպի մեզ, ես ձեզանից խնդրելու եմ մեզ աջակցել, օգնել մեզ շտկվելու, որպիսի մենք օգնենք ձեզ։ Սա ամենագլխավորն է։ Անդրադառնալով այն բնագավառներին, որտեղ ոստիկանությունը պատրաստ է համակողմանի իրավական և զուտ մարդկային աջակցություն ցուցաբերել համայնքներին ու քաղաքացիներին, ոստիկանության պետը նշեց, որ ակնկալվում է համարժեք արձագանք և պատասխանատու վերաբերմունք հանրության կողմից։ Ամփոփելով հանդիպումը, ոստիկանության պետը հավաստեց, որ հասարակության վստահության և օժանդակության պարագայում ոստիկանությունն անպայման հասնելու է նախանշված ծրագրերի իրագործմանը։ Հանդիպման ավարտին Վլադիմիր Գասպարյանը սպառիչ պատասխաններ տվեց լրագրողների հարցերին։